Բարև ձեզ, դուք դիտում եք Լրազումը, այսօր իմ գործընկերներ Հարութ Հեքմանյանի և Թաթուլ Հակոբյանի հետ զրուցելու ենք ցեղասպանության 100-ամյակին Հայաստան կատարվելիք և կատարող այցերի մասին։ Թաթուլ, երկու շաբաթից հետո տեղի ունենալու 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքը և ակնկալվում է, որ բազմաթիվ տասնյակ պետություններից Հայաստան են գալու տասնյակ պատվիրակություններ ամենաբարձր մակարդակով, ովքեր են լինելու իհարկե դեռ հայտնի չէ, միայն Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի այցի մասին է խոսվում, և Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդի այս օրերին նաև Հայաստանում են հոլիվուդյան երկու մեգա աստղերը, Քիմ Քարդաշյանը, նրա քույրը և նրա ամուսինը, իրենց երեխայի հետ նաև Հայաստանում են։ Ինչի համար եմ այս մասին խոսում, ուղղակի շատ է քննարկվում, թե ովքեր են գալու Հայաստան, ովքեր են գնալու նաև Թուրքիա, Գայլիպոլի հետ ճակատամարտին նվիրված միջոցառումներին մասնակցելու, և հարց հետևյալ կոնտեքստով կուզեի քննարկենք, ինչ կարևորություն ունեն, իհարկե պրովոկացիոն հարց եմ տալիս, բայց այնուամենայնիվ ինչ կարևորություն ունեն բարձրաստիճան պաշտոնյանների այցերը 100-ամյա տարելիցին նվիրված Հայաստան։ Դե ինչքան բնականաբար ինչքան շատ նախագահներ լինեն այդ օրը ծիծեռնակաբերդում, այնքան ավելի շատ կլինի այսպես ասեմ coverage-ը, այսինքն լուսաբանումը աշխարի տարբեր երկրներում, որովհետև եթե գալիս է մի երկրի նախագահ, եթե Վրաստանի նախագահը գա, Վրաստանն էլ լավ այդ իրադարձությունը, եթե գա ասենք Տաջիկստանի նախագահ, Ամերիկայի նախագահ կամ չգիտեմ Եգիպտոսի, բնականաբար, այսինքն ինչքան շատ լինեն պատվիրակությունները բարձր կազմով, այնքան ցեղասպանության մասին տարածումը շատ կլինի, որովհետև հաճախ մեզ թվում է, որ ամբողջ աշխարհը գիտի այդ մասին, բայց այդպես չի այդքան էլ, և սա լավ առիթ է, չնայած վատ իմաստով, տխուր իմաստով, բայց ամեն դեպքում լավ առիթ է, որպեսզի հայոց ցեղասպանությունը ավելի մասսայականացվի, ավելի շատ իմանան։ Իմ համար, որպես լրագրող, որպես քիչ թե շատ հետազոտող, ես կարևորում եմ մի քանի պետությունների ղեկավարների այցը, իհարկե ամենից կարևորը կլիներ Թուրքիայի նախագահի այցը ծիծեռնակաբերդ, այսինքն դա կլիներ հայոց ցեղասպանության 100-ամյա անցյալի, այսպես ասեմ, անկյունադարձային իրադարձություն, բայց մենք հասկանում ենք, որ Էրդողանը ոչ մի դեպքում չի գա Հայաստան, և նաև այստեղ ուզում եմ հիշեցնեմ, որ Սերժ Սարգսյանն է հրավիրել, որպեսզի նա գա Հայաստան, բայց նաև ուզում եմ ասել, որ Սերժ Սարգսյանը հնարավորություն ուներ մեկ այլ Թուրքիայի նախագահի 2008-ին, երբ նա Հայաստանում էր Աբդուլլա Գյուլին հրավիրել ծիծեռնակաբերդ, մանավանդ որ նրանք շատ մոտ էին Հրազդան Ստյադիոնում, են կարող էին լինել, իհարկե Թուրքիայից պատվիրակություն չի լինի, կլինեն հասարակական գործիչներ, ենթադրում եմ, մյուս կողմից էլում ովքեր են կարևոր, իմ համար կարևոր կլինեն Գերմանիայի և Իսրայելի նախագահների այցելությունները, այսինքն հոլոկոստ ապրած և հոլոկոստ իրականացրած երկու պետությունների, որոնք ինչպես առերեսվեցին և ինչպես բուժեցին այս վերքը, և հիմա շատ է տարածված ընդհանրապես մեջբերումներ անել, և աշխարհում ինչքան հայկը ասում է հրանդինք իմ ընկերն է, բայց այստեղ առիթ օգտագործելով ես ուզում եմ հիշեցնել մի հարցազրույց էի վարում 99-ին կամ 2000 թվականին հրանդինքի հետ, և նա մի բառ օգտագործեց, նախադասություն, որ ես իմ այդ հարցազրույցի վերնագիր դարձրեցի, նա ասեց, որ հայի բժիշկը թուրքն է, նկատի ուներ ցեղասպանության այս հաղթահարման, և դրա մեջ իրավամբ խորը բան կա, էլի։ Շատ լավ կլներ, որ այդ երկու նախագահները գային, մանավանդ, որ այս երկու պետություններն էլ պարլամենտական են, այսինքն նախագահները այդ երկրներում գլխավոր դերակատարները չեն, և կարող են, էլի, գալ։ Մենք նաև չգիտենք ճիշտ ասած երևի այդ երկրների նախագահների անունները, բայց որպես պաշտոն, որպես երկրի ղեկավար, լավ կլներ, որ ներկայացուցչական լավ կլներ, որ այս երկու նախագահներ լինեին։ Քանի որ նշեցիր Քիմ Քարդաշյանին, ես կարծում եմ, որ որոշ դեպքերում, եթե Քիմ Քարդաշյանը լավ օգտագործվի, դրական իմաստով եմ ասում, ցեղասպանության էլի մասսայականացման հարցում, Քիմ Քարդաշյանը շատ ավելի կարևոր է, քան երևի 20-30 նախագահներ միասին վերցրած, որովհետև այսօր Քիմ Քարդաշյանը ոչ միայն ամենահայտնի հայն է աշխարում երևի, այլ նաև
աշխարում շատ ճանաչված մարդ է եւ նրա, ասենք, ծիծեռնակաբերդի բարձունք բարձրանալը եւ մի հատ, չգիտեմ, թվիթ անելը շատ ավելի կարեւոր կլինի, քան մի քանի նախագահների ներկայությունը։ Գուցե չափազանցնում եմ, բայց հավատացեք, որ դրա մեջ նաեւ ճշմարտություն հավանաբար կա։ Ի հավելում քո ասացի Թաթուլ նշեմ, որ այս օրերին Քիմ Քարդաշյանի IT եւ հայոց ցեղասպանության մասին հրապարակումներ եղել են աշխարհահռչակ մամուլի, հռչակավոր մամուլի առաջին էջերում թերևս, եւ շարունակվում է այդ տենդենսը, քանի դեռ Քարդաշյանը գտնվում է Հայաստանում, այդ մասին խոսում են միջազգային այո հարթակներում, եւ Հարութ, ուզում էի, Թաթուլը նշեց, որ այս օրերին, եթե լինեն բարձրաստիճան պաշտոնյաներ, լուսաբանումը եւ ցեղասպանության մասին խոսակցությունները միջազգային հարթակներում ավելի ակտիվ կլինեն։ Ինչու է դա կարևոր հարթակներում խոսակցությունը Հայաստանի, հայոց ցեղասպանության եւ առհասարակ ցեղասպանության համար, դեռ առ այսօր մեզ համար ինչու է կարևոր, թե ինչ կխոսեն կամ կխոսեն արդյոք դրսում այդ մասին, թե ոչ։ Արփի, այդ կարևոր է, քանի որ եթե Թուրքիան օրը պիտի ճանաչի հայկական ցեղասպանությունը, այդ ինքնուրույն պիտի չի կատարվի։ Թուրքիան մեկ օր զարթնելով արավոտը պիտի չի որոշի, որ այսօր պիտի ճանաչենք հայոց ցեղասպանությունը։ Ներքին ճնշումը Թուրքիայի մեջ, ներքին ժողովրդավարական շարժումները, հակապետական շարժումները, ընդհանրապես հայկական ցեղասպանությունը ճանաչող եւ ընդհանրապես արդարություն պահանջող այդ շարժումները, քաղաքացիական հասարակությունը հերիք չէ, որպեսզի Թուրքիան կարողանա արերեսվել իր պատմության հետ, իր պատմության մեջ կատարված ամենամեծ անարդարության հետ, որ հայոց ցեղասպանությունն է, եւ ադորմե վեճ հաջորդած մյուս անարդարությունները նաև։ Հետևաբար Թուրքիի ճնշումը իհարկե շատ կարևոր է, միջազգային հանրության ճնշումը շատ կարևոր է, եւ որպես օրինակ կարող ենք վերցնել օրինակ Հոլոկոստի ճանաչման օրինակը, այնպես չէ, որ Գերմանիան շատ ինքնակամ, պատերազմին հետո թեկուզ բարդված Գերմանիան այդպես էլ ինքնակամ չէր, որ գնաց եւ ընդունեց Հոլոկոստը, միջազգային հանրությունը ուղղակի Գերմանիայի ցերկից բռնեց եւ դարավ, որբեսի ընդունենց վերջապես Հոլոկոստը, եւ 50-ականներին, 60-ականներին նոր էր այդ բանին, այդ գաղափարի հետ սկսան հաշտվել գերմանացիները Հոլոկոստի ճանաչման, Վիլի Բրանտը, Գերմանիայի կանսելորը, 60-ականներին նոր ինքը այցելեց Օշվից եւ Ձունգի եկավ, թեկուզ այդ թվականներին դակավին սուր քննադատությունների արժանացավ դարիներ յետքսի, եւ սա այդ պետությունն է, որ ընդունած էր Հոլոկոստը դակավին, բայց միշտ միջազգային բարդատրանք կար, ճնշում կար, համոզելու ճանկեր կար, որբեսի Գերմանիան վերջապես ընդունի Հոլոկոստը, եւ աս մասին դակավին ես մեկ շաբաթ առաջ Բերլինում էի տարբեր ցեղասպանության նվիրված միջոցառումների, եւ այդ միջոցառումներուն ընթացքին այսօր նույնիսկ խոսվի այդ մասին, որ Գերմանիան այնպես էլ ճանասիրաբար կամ ինքն իր համոզումով չէ, որ սեփական կամքով նախաձեռնությամբ չէ, որ ընդունեց, իհարկե գար Գերմանիայի մեջ հսկա ալիք, որ ընդուներ այդ բանը, բայց ի վերջո դրսի աստեցությունը նաև մեծ թեր խաղաց, որպեսզի Գերմանիան ընդունի հայկական ցեղասպանություն, նույնն է նաև Թուրքիայի բարակային, օրինակի համար 15-ի New York Times-ի եւ դարբեր միջազգային մամուլի հրադարակություններուն հրաբարագազ նյութերուն նայենք, այդ ժամանակ բարձրացան գխոսվեր ցեղասպանության մասին, մինչեւ 18-ն, 19-ն, 20-ն, իսկ 21-22-ին հետո տեսնում ենք, որ այդ բոլոր ալիքը անհետացավ, եւ այդ թվականներեն իդ այլևս մարդիկ իրենց այդ պետություններուն համար, Ամերիկայի համար, Մեծ Բրիտանիայի համար եւ Ֆրանսիայի եւ տարբեր պետություններու համար առաջնահերթությունը դարձավ ոչ թե Օսմանական գայստության քրիստոնյա փոքրամասնություններու իրավունքներու պաշտպանությունը, ներառյալ Հայաստանի կամ Սևրի պայմանագրի եւ այլն եւ այլն, այլ լեզու գտնել Քեմալական Թուրքիայի հետ այլևս եւ թաղել հայկական հարցը արհավետ, ատեր արդեն իրենց մարդավարությունը այդ ժամանակ, եւ այդ պատճառով Թուրքիան այդ թվականներում, որ 19-ին սկսած էր թադավարությունները իտիհադականներու դեմ, այդ թվականներուն արդեն այդ ամեն ինչ կողարկվեց, եւ գանկարավայ շարժում, եւ ամեն ինչ մեկ կողմնի դվեցավ, եւ այդ իտիհադականները հետակային դարձան Քեմալական Թուրքիայի
պետական կորզիչները եւ պետությունը ստեղծող մարդիկ պետական այրերը դարձան այսօրվա Թուրքիայի նաեւ նախահայրերը։ Կներեք, այսինքն քաղաքական կամ աշխարհակաղաքական շահերն են այնուամենայնիվ եղել եւ մնում ազդեցիկ, մի դեպքում հոլոկոստի ճանաչելու, մյուս դեպքում ցեղասպանությունը դեռ չճանաչված մնալու, որովհետեւ Թաթուլ խոսակցությունները նստեյության բավարար չեն, որովհետև ինչպես Հարութը նշեց, միջազգային հանրությունը, ինչպես Գերմանիայի, այնպես Թուրքիայի ձեռքից չի բռնում եւ չի տանում, որպեսզի նա ստորագրի ճանաչի եւ խոստովանի այն, ինչ կատարվեց 100 տարի առաջ այս օրերին։ Իհարկե շատ կարեւոր է այս աշխարհակաղակական իրավիճակը, թե պետությունները ինչ դիրք են գրավում, ինչ շահեր ունեն, ինչ կարեւորություն ունեն եւ այլն եւ այլն, բայց մյուս կողմից նաեւ պետք է հաշվի առնենք, որ երբ մենք խոսում ենք հայոց ցեղասպանության եւ հրեական հոլոկոստի մասին, մենք պետք է, եթե իհարկե Հարութին նշած այդ 19-20-20-ական հետո նաև թվականների այդ դատարանները հաշվի չառնենք, իհարկե 20-ական թվականներին այդ դատավարությունները այլ թեմային են մի քիչ ավելի վերաբերում, ապա մեծ հաշվով հայկական Նյուրնբերգ չի եղել, սա էլ շատ կարևոր պահ է։ Ասել, որ մի աշխարհը չի ճանաչում հայոց ցեղասպանությունը, ճիշտ չէ, աշխարհը ճանաչում է, բայց աշխարհը որպես դատավարություն դեռևս դա չի ճանաչել, բայց մյուս կողմից ես իհարկե չեմ ասում, որ մենք պետք է հայկական ցեղասպանության հարցը տանենք միջազգային դատարան, որտեղ միջազգային դատարանի դեպքում, եթե դու տանում ես դատարան, դու պետք է ընդունես, որ դատարանի յուրաքանչյուր վճիռ ընդունելու ես, ահա այստեղ շատ մեծ վտանգներ կա, այն վտանգները կա, որ մենք խոսում ենք Փերինչեկի գործով, այնպես որ դեռևս ճանապարհ կանցնելու, եւ ես Հարութի հետ լիովին համաձայն եմ, որ Թուրքիան այն պետությունը չէ, որ միայն այսպես ճնշելով կամ ձեռից բռնելով կամ քաշտալով տանեն, ինքը պիտի ճանաչի, չէ, Թուրքիան այն պետությունն է, որը վախենում է իր ներքին պայթյունից, ներքին այդ մղումն է, որ Թուրքիային կարող է տանել, եթե ոչ ճանաչման, վերջնական ապագուն է առաջին շրջանում իր դասագրքերում պատմությունը փոխելու եւ այլն եւ այլն, եւ շատ կարեւոր է աշխատանքը հենց այն թուրքերի հետ, որոնք այդ ճանապարհի վրա են, ցավոք հաճախ մենք այն թուրքերին, որոնք այդ ճանապարհի վրա են, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի այդ թուրքերը լքեն, հեռանան եւ այլևս չշփվեն հայկական շրջանակների հետ։ Սա ճիշտ չէ։ Օր-օրի ավելի ակտիվացող եւ հանրապետական կուսակցության ու նաեւ այլ կուսակցությունների լեքսիկոնում ավելացող այդ պահանջատիրական շեշտադրությունները որքանով են վախեցնում Թուրքիան, եթե հաշվի առնենք նաեւ որ պահանջատիրական շեշտադրում կար նաեւ հարյուրամյակին նվիրված հռչակագրի ընդունման տեքստում, եւ այսօր ազգային ժողովում քննարկվում է նաեւ հայտարարության տեքստ, որն ուղղված է այն պետությունների պարլամենտներին, ովքեր ընդունել են ցեղասպանությունը, հանդես գան դատապարտող հայոց ցեղասպանությունը դատապարտող հայտարարությամբ, այդ պահանջատիրությունը որքանով է խանգարում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման եւ ցեղասպանությունը Թուրքիայի կողմից ճանաչելու գործին հարթ, ինչ ես կարծում կան նախնդիր։ Իմ կարծիքով այսօրվա Հայաստանի իշխանություններու կողմէ պահանջադիրական լեքսիկոնի ընդունումը եւ ավելի հաջախագի օգտագործումը ավելի շատ կապ ունի իմ կարծիքով հայրամյակի աստեցության հետ, նաեւ դա կապ ունի օրինակի համար բանի հետ, այսինքն ներքին քաղաքականության հետ, այսօր ներքին ճակատի վրա շատ կխոսվի, երբ որ ընդդիմադիր շարժումներ, հայտարարություններ կդարեն, հանկարծ առաջին մեկնաբանությունը այդ է, որ հարյուրամյակ է պետք է ավելի զուսպ լինեք, հարյուրամյակ է պետք չէ ընդդիմադիր գործունեություն ծավալեք, հարյուրամյակ է պետք չէ ուրեմն միտինգներ կազմակերպեք եւ այլն եւ այլն։ Շատ հաճախ այս առիթը, այդ պահանջադիրական ռետորիկը օգտագործվում է նաև այդ բնակավարի մեջ, որ ճիշտ չէ իմ կարծիքովս։ Կա այս ասպեկտը, իսկ մյուսը, որ ինչպես էսի, որովհետև արդեն հարյուրամյակն է, կա նաև այնտեղ Սփյուռքի հետ հարաբերություններու գործոնը, որ ինչպես գիտեք, բանի ժամանակ, պրոտոկոլներու ժամանակ, երբ որ ապրիլ 22-ին Հայաստանի իշխանությունները ստորագրեցին, նույն Սերժ Սարգսյանի նախագահության օրոք
երբ իշխանությունները ստորագրեցին պրոտոկոլները ապրիլ 22-ին, այդ ապրիլ 24-ի այդ տարին, այդ տարվա ոգեգոչումները ինչ մթնոլորտի մեջ անցան, շատ սուր քննադատություն կար Սփյուռքի կողմէ, Սփյուռքի համայնքներու կողմէ, Հայաստանի իշխանություններու նկատմամբ, կարծիքովս այդ տարվն է մինչև 100-ամյակ տարվե դարի այդ սխալը սրբակրելու ինչ որ կորձընթացը սկսեց եւ այսօր 100-ամյակին հասավ այսօրվա այս աստիճանին։ Մեկ բան պիտի ավելացնեմ արդի, մենք պետք է հասկանանք, որ հռչակագիրը համահայկական թուղթ է, որը գրել են հայերն ու սփյուռքահայերը, որը միջազգայնորեն, որքան էլ որ նա կարդացած լինի երկրի նախագահը, դա էական չէ, դա միջազգային հանրության համար դա արժեք չի ներկայացնում, իսկ միջազգային հանրության համար արժեք է ներկայացնում նշած այդ արձանագրությունները, որոնցից Հայաստանը հետևողականորեն միջև այսօր չի հրաժարվում։ Ես չեմ բացառում, որ կարող է ապրիլ 24-ի նախորդին այսպես հրաժարվի ու դա մի հատ մեծ ալիք առաջացնի եւ մեծ ծափեր հնչեն գործող իշխանությունների հասցեին։ Եվս մեկ բան եմ ուզում ասել, որ հավանաբար առաջին անգամ պիտի հնչի ընդհանրապես հայկական լրատվամիջոցում, եթե ճիշտ է այն տեղեկատվությունը, եթե ճիշտ է, որ հռչակագրի ընդունումից անմիջապես հետո Հայաստանը երրորդ երկրի օգնությամբ մարդ է ուղարկել Անկարա արտգործնախարարություն եւ Թուրքիայի իշխանություններին ասել, որ գիտեք ինչ կա, այս հռչակագիրը համահայկական, մենք ընդունել ենք Սփյուռքի համար, ապա սա եթե հաստատվի, ապա մենք կարող ենք ասել, որ Հայաստանը խաղում է, Հայաստանը իրականացնում է երկակի խաղ, մեկը ներքին, ներքին սպառման համար, ներքին նկատմամբ նաև Սփյուռքի եւ մյուսը աշխարի, եթե այս ինֆորմացիան վերջնականապես հաստատվի, ինֆորմացիան հետեւյալն է, կրկնեմ, թուրքերը բավականին կոշտ արձագանքեցին, թեև շատ մեծ աղմուկ չանեցին, շատ բարձր մակարդակով չարձագանքեցին, բայց իմ իմացած ինֆորմացիայով պաշտոնական Երևանը երրորդ երկրի միջոցով մարդ է ուղարկել Անկարա արտգործնախարարություն։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար, շնորհակալություն նաև ձեզ, շարունակեք հետևել Civilnet-ին։